որովհետև սահմանից բավականին հեռու է աշխատավարձը։ Սահմանատումներ միշտ են լինում են նախնական վարկածով, ադրբեջանցի զինծառայողը մոլորվել է եւ հայտնվել է Սիսիանի շրջաններից մեկում, գյուղում։ Ներկայումս քննությունը իրականացվում ազգային համատարակության ծառայության կողմից, հանգամանքները ավելի մանրամասն կպարզվեն։ Հազանգ կա բնակիչների դպրոցների մոտ հսկողություն չի իրականացվում, բնակարանների մոտ հսկողություն չի իրականացվում, հազանգ կա բնակիչներից։ Կա նման առաջություն, մարդիկ անհանգստացած են, ու վերջում մեկը չի հայտարարել։ Երկուսն են եղել, մեկը դիրեկտոր են ազգային համատարակության ծառայությանը, ես որի նաև ստորաբաժանումներից մեկը սահմանապահ զորքերն են, քննությամբ կպարզվի, ինչպես ա եղել, որ անցել են, և այլ, այդ ամեն ինչը կպարզվի, բայց լինում են դեպքեր, այո, որ սահմանահատումներ լինում են, նաև եղել են դեպքեր, որ մեր զինվորներն են շփոթվել եղանակային պայմաններից ելնելով, բայց սա նախնական վարկած է, ամեն ինչը պետք է քննության առարկա դառնա և դառել է և կպարզվի հետագայում, միջդպրոցների մոտ և այլ նման համատանգային միջոցառումներ, եթե գտնեն, անհրաժեշտ է կանեն, բայց ես կարծում եմ, որ նման համատանգային խնդիրներ ներկայումս չկան։ Վերջին անգամ եղել է մարզում մի քանի օր առաջ, եթե չեմ սխալվում, ամսի 4-ին կամ 3-ին եմ եկել այնտեղից։ Ինչ անհանգստություններ են էլի, ոչ միայն կարող է դանակ լինել, այլ իրենց տաբելային զենքը կարող է լինել, որովհետև իմ տեսակետով նրանք զինծառայողները և կարող են նրանց հատկացված լինել իրենց տաբելային զենքը, բայց հայտնվել են մեր սահմանում, ձերբակալված է և կատարվում է քննություն, կպարզվի։ Արոն Խաչատրյան, երկուսն է եղել, դա վերջնական հստակ թիվը, այսինքն որովհետև երկուսն է։ Իմ տեղեկություններում ըստ այդ մեկ զինծառայողի, նա հայտարարել է, որ երկուսով են եղել, իր տվյալներն են, դա միայն սա տվյալներ են, առայժմ որոնողական աշխատանքներ են ընթանում և այս պահին այդ աշխատանքները ների արդյունքներին տեղյակ չէ։ Այսինքն սահմանապահներ չեն եղել, չեն տեսել, որ շարժ կա, ինչպես է ստացվել, այս հարցերի պատասխանը չունի։ Դա միայն քննությունը կասի, թե ինչպես է եղել, որ նրանք կամ նա հայտնվել է մեր հսկողության տեղում։ Պարոն Խաչատրյան, իմ հարցը ճիշտ ասած, որ տեղում եկել եւ առաջ են բավական մեծ տարած գրավել տեղի արձանը, բայց առումով իհարկե ծառայողական քննություն կիրականացվի եւ բոլոր հանգամանքները կպարզաբանվեն, այն դեպքը չէ, որ պարզաբանման ենթակա հանգամանքներ չունեն, մի շարք հանգամանքներ կան և ես վստահ եմ, որ գերատեսչական համապատասխան մարմինները պետք է բոլոր հարցերին տան պատասխան։ Պարոն Խաչատրյան, համայնքում քննարկումները շարունակվում են, որպեսզի հակառակորդի ստորաբաժանումները, որոնք առաջացել էին 100-ից 300 ճանապարհով հետ գնային, այս որովհետև քննարկումները ընդհանում են, ինչ տեղեկություններ այնքանով են, որ այո, քննարկումները ամեն օր են, գրեթե ամեն ժամյա են այդ քննարկումները, ոչ թե քննարկումները, այլ բանակցությունները, որպեսզի ադրբեջանցինները զբաղեցնեն այն տարածքը կոնկրետ, այնտեղ մետրերի խնդիր է և կոնկրետ, բայց պետք է զբաղեցնեն այն տարածքները, որը որ վարչական իրենց տարածքներն են և մեր տարածքներում նրանք չպետք է գտնվեն։ Ներկայումս այդ բանակցային փուլն է և սպասում ենք, որպեսզի տեսնենք արդյունքները ինչպես են գնացել։ Հայկական կողմը տվյալներ չկա, իսկապես երկուսն են եղել, թե միայն այդ մեկ զինծառայողի փոխանցած տվյալն է, որ երկուսն են եղել, եւ այդ մյուսի հետ կապված, եթե ինքը իսկապես երկուսը կա աշխատանքների չխոսում։ Ես չեմ կարող ասել, թե բացի մի տվյալից այլ փաստական հանգամանքներ կան, որոնք վկայում են, որ երկու ադրբեջանցի զինվոր են եղել, չեմ կարող ասել, ինչքան նման տվյալներ կան, բայց ազգային համատարակության ծառայությունը ամբողջ ծավալով քննություն է իրականացնում և կարճ ժամանակ երևի արդեն իսկ մի շարք հանգամանքներ պարզված են, ուղղակի պետք է սպասենք քննության հետագա։ Պարոն Խաչատրյան, հարցը ուղղակի կիսատմնացելի կապված ձեր մարզական IT-ի հետ, դուք գյուղացիների հետ հանդիպել եք, խնածախում ես վերջերս նույնպես կրակոցներ եղան, որոնք այսպես ասած առաջի անգամներ էլի, որ տենց դեպքեր լինի։ Գյուղացիների հետ հանդիպել եմ և գրեթե ամենօրյա կապի մեջ եմ գյուղի ներկայացուցիչների հետ, այսինքն համայնքի ներկայացուցիչների հետ, եթե խոսքը վերաբերում է տեղ համայնքին։ Այո, գյուղացիները վրդոված են շատ, որովհետև
ադրբեջանական այս նոր շարժը, որը որ կա, մի շարք գյուղացիների համար դարձել է պատուհաս, որովհետև գյուղացիները այդ հատվածում ունեին վարելահողեր եւ վարելահողերի հետ կապված, իհարկե մարդիկ իրենց համապատասխան հաց նաեւ վաստակում են այդ վարելահողերով, իհարկե գյուղացիները վրդոված են, անհանգստացած են, բայց խնդիրը արդեն պետք է լուծվի պետության կողմից եւ այդ մարդիկ չպետք է դուժեն Ադրբեջանի այս գործողությունը։ Իսկ միջազգային գործընկերների հետ կապի մեջ է։ Հեկտարի մասին է խոսքում, բայց պաշտոնապես 80 հեկտարի մասին է հրապարակվել։ Դուք տեղեկություն ունեք ինչ չափի հատվածում Ադրբեջանցիներ այսինքն։ Տեղեկությունները ունեմ մոտավոր, ոչ 400 հեկտարը չի համապատասխանում իրականությանը, իմ դիտարկումներով, որքանով որ ես դիտարկել եմ, շատ ավելի քիչ է, բայց գուցե եւ 100 կամ 100-ից քիչ, բայց խնդիրը չի կայանում դրանում, թե կուզ 1 հեկտար լինի, եթե այն տարածքները, որը որ Հայաստանի Հանրապետության տարածքն է, դա մենը պետք է լինի եւ դրան երկընտրանք չկա։